Շնորհակալություն, հարգարժան նախագահ, հարգելի գործընկերներ, պարոն նախարար, հետ տարեք այս նախագիծը, հետ տարեք, որովհետև նաև մեծամասնության պատգամավորները, և ես շնորհակալ եմ մեծամասնության պատգամավորներին իրենց գնահատականի համար, որ սա ուղղակի ոչ միայն հետընթաց է ժողովրդավարությունից, ես հիմա չեմ ուզում մենք խոսենք մարդու իրավունքներից, ես ուզում եմ ասել, որ դուք աննպատակ անիմաստ գործ եք անելու, այն հսկայական ռեսուրսները, որ դուք ծախսելու եք մեզ տեղորոշելու համար, այդ ռեսուրսները ծախսեք սահմաններին, Հայաստանի բոլոր մուտքերին տեստեր դնելու համար, այդ ռեսուրսները ծախսեք չաշխատող օրավարձով աշխատող մարդկանց բեռը թեթևացնելու համար։ Այսօր իմ հեռախոսի վրա հաղորդագրություն է եկել, եւս մի քանի օր, եւ ես խանութից գողություն եմ անելու, նայում ես տղամարդ է, նայում ես, դա զարհուրելի է, զարհուրելի է, այդ խնդիրները լուծեք, գիտեք, ես ասեմ, ես խնդիր չունեմ, լրագրող ժամանակից սկսած, ես չգիտեմ ինչի իմ անձը այդքան հետաքրքիր եղել հատուկ ծառայությունների համար, ինձ մշտապես գաղտնալսել են բոլոր ՆԵՊ-ի ժամանակ, չգիտեմ ՀՀՇ-ի ժամանակ, ԵՍՌ-ների ժամանակ, բոլոր իշխանությունների ժամանակ, ինձ գաղտնալսել է, ես պրոբլեմ չունեմ, հարցը ես չեմ, բայց եկեք մի հատ հասկանանք, ո՞նց եք անելու, այդ որ ասում եք, ով չունի սմարթֆոն, սմարթֆոն ենք տալու, հա, լուրջ եք ասում, հա, հիմա մեր հայրենակիցները կդիմեն ձեզ, կասեն եկեք դեմ ես բոլորի սմարթֆոններ տտվեք։ Եվ երկրորդ, որպեսզի տեղորոշենք, ռիսկը կանխեք, նախ ռիսկը կանխելու համար բավականաչափ ուշացել եք, ամենամեծ ռիսկը այս դահլիճում այսօր, 132 պատգամավոր ժամերով փակված մի տեղ, եկեք ռեալ քայլերի մասին մտածենք, եկեք ոչ թե հա ինչ-որ աներևույթ այսպես վախերի և ֆոբիաների հետևից գնանք, որը ոչինչ չի տալու, դուք ուղղակիորեն ծախսելու եք հսկայական ռեսուրսներ, և հետո, ով ասեց, որ մարդիկ անպայման պիտի հեռախոսով իրար հետ պայմանավորվեն, որ հանդիպեն, հանդիպումների գերակշիռ մեծամասնությունը տեղի է ունենում իմ կարծիքով նաև էքսպրոմտ, առանց որևէ հանդիպման կամ այլ օգտահաշիվների սիգնալ, WhatsApp, Viber և այդ ինչ սախ բան եք անելու, կանտրոլի տակ եք վերցնելու, հա, և երբ որ նշում եք միջազգային փորձ, ընդ միջմանը ես նայեցի, որևէ երկրում ես նման փորձ չտեսա, ինչպես ասում են, իգրա նի ստոյիտ սվեչ, չի կարելի այդպիսի բան անել, իսկ եթե կունենաք կասկած, որ օրինակ X անձը ռիսկային գոտում է, որևէ մեկը չի խանգարում ձեզ, կլինի Beeline, կլինի Ucom, օպերատորից պահանջել նրա տվյալները և այդ շրջանակը, նրա շփման շրջանակը, հետ տարեք նախագիծը, այս նախագիծը առավել մեծ խուճապ է առաջացնելու, այս նախագիծը առավել մեծ պրոբլեմներ է առաջացնելու, և ուղղակի չի կարելի կարևոր գործերը թողած թիթեր նկարել, շնորհակալ եմ, բնականաբար Բարգավաճ Հայաստանը այս նախագծին քվեարկելու է դեմ։